Սպես ասած երազս պատմեմ, երեխեք ջան։ Ումն երազիս բանը։ Մեծ սենյակը մտանք, կարավատներ էր, տես դրած խոշոր կարավատներ էին։ Ու այնտեղ նվագախումբ էինք, նվագեին ու հետաքրքիր է, նոր սաղ պառկած տեղաշորին էին պառկած։ Հավաքած էր տեղաշորը, տեղաշորի վրա պառկած նվագեինքը, զարմացանք։ Ըսինք, մենք որտեղ պիտի նվագենք։ Յանի ես իմ հետս նվագախումբ ունեի, մեկ էդտեղ բանը, այդ նվագախումբը հավաքվան իրանց վեշերը, թողին գնացին, մենք եկանք այդ եղելության վրա պառկանք ու ամեն մեկը սկսին բանում նվագել։ Հետո էլ ես սկսեցի նվագել, ձեռս է բան, սաքսոֆոն չէր, բայց մեր հետաքրքիր ձևի գործիք էր էլի, պես դեմի հատվածը կլոր, պես երկար ու պես կնվագեի ու պես նվագի ձենը խորթ էր, սպես ասած, լավ, դե вообще տես նվագել չի դեմ, սպես ասած, որ մնաս դե մի ամեն լավ նվագի, մեծ ձևի նվագի ստից մտից ու ինքն ես լավ բան էր, սպես ասած, սև էր գույնը, սենյակն է մութ էր, տեղաշորը սպես ասած սև էր, սաղ սև էր սենյակը։ Պես մեն նայում, օրսեմ լույսը չէր վառի, բանի լույս իշխորեղն ներս ընկնել, լույսնի լույսն էր ներս ընկի, այդտեղ լույսը չէր վառի։ Այն մնացածը կնվագին, հետո դրի կողքի ու պառկած վիճակում սկսեցի յանիմ ջութակ նվագել, ջութակը ահավոր ձևի, խարտ ձևի նվագեր, մի հատ խայտառակ վիճակ, в общем-то, սաղ դրի կողքի, ով ես նվագել չգիտեմ։